Հայաստանի արտգործ նախարարը ուշագրավ մանրամասները ներկայացրել 2009-ի հայ-թուրքական արձանագրությունների ստորագրմանը նախորդած ոչ ֆորմալ շփումների վերաբերյալ։ Կրթական մարաթոնի մասնակիցներից մեկը Սերգեյ Լավրովին հիշեցրել է Հայաստանի այդ ժամանակվա արտգործ նախարար Էդվարդ Նալբանդյանին հղած կարճ գրությունը, որը վերաբերում էր Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Այդ գրության մեջ դուք ընդամենը 6 բառ եք գրել։ Էդվարդ համաձայն իր արարողակարգին առանց հայտարարություններ անելու, և ինչպես այդ 6 բառը համոզեցին ձեր հայ գործընկերոջը վերջ տալ դիմադրությանը։ Նախքան հարցին պատասխանելը Լավրովն անհրաժեշտ է համարել ներկայացնել թեմայի կոնտեքստը, հիշեցնելով, որ 2009 թվականի հոկտեմբերի 10-ին Ցյուրիխում էին հավաքվել ինքը, Հիլարի Քլինթոնը, որն այդ ժամանակ Միացյալ Նահանգների պետքարտուղարն էր, Եվրամիության ներկայացուցիչը, Հայաստանի Թուրքիայի արտգործ նախարարները։ 2008 թվականին մեր հայ բարեկամները մեզ ասացին, որ թուրքերն առաջարկում են համաձայնեցնել դիվանագիտական հարաբերությունների վերականգնման դրանք կարգավորելու գործակցության համատեղ նախագծերի իրականացման փաստաթղթերը։ Մենք ասացինք, դա շատ լավ է, կան որոշակի նախապայմաններ, ոչ, նախապայմաններ չկան։ Հետո գործը հասավ ստորագրմանը, սակայն ստորագրելուց առաջ մեր թուրք գործընկերներն ասացին. Այո, մենք այդ ամենը կստորագրենք, բայց պետք է վերապահում անենք Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ։ Վերապահման տեքստը հակասում էր Հայաստանի դիրքորոշմանը, և ասացի իմ գործընկերոջը, որ իրեն նախազգուշացրել էի, որ այնքան էլ չեմ հավատում, որ այդ ամենը տեղի կունենա առանց նախապայմանների, բայց մենք հայտնվել էինք այնտեղ, որտեղ հայտնվել էինք, արդեն բոլորը եկել են և փակուղի։ Թուրք գործընկերնի վերջո համաձայնեց հետ կանչել այդ ֆորմալ պայմանը, բայց հայ գործընկերներն ասում էին, որ պետք է հայտարարություն անեն, որում Հայաստանը կներկայացնի իր դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հարցի վերաբերյալ։ Այդ ժամանակ թուրք նախարարն ասաց, որ եթե դու հայտարարություն անես, այդ դեպքում ես էլ հայտարարություն կանեմ։ Մենք այդ ժամանակ ֆուտբոլ էինք նայում, իսկ երկու նախարարները մինչև ուշ գիշեր վիճում էին։ Հասկանում էինք, որ պետք է որևէ կերպ դուրս գանք այդ իրավիճակից, և ես Նալբանդյանին գրություն ուղարկեցի, որ չպնդի մեկնաբանության թեման, և այդպես էլ եղավ։ Ռուսաստանի արտգործ նախարարը նշել է, որ Ցյուրիխում ստորագրված փաստաթղթերն ավելի ուշ կորել են նույն պատճառով, կողմերը տարբեր տեսակետներ ունեին Ղարաբաղյան կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Սերգեյ Լավրովը հավելել է, որ այժմ, երբ Լեռնային Ղարաբաղում պատերազմն ավարտվել է, կան քաղաքական գործընթացի, տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակման հիմքերը, և տրամաբանական կլինի, եթե Հայաստանն ու Թուրքիան վերսկսեն ջանքերը հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։ Լավրովի խոսքով Մոսկվան պատրաստ է ամենաակտիվ ձևով աջակցել դրան։ Լավրովը խոսել է նաև նախորդ տարի հարավային Կովկասում պատերազմը դադարեցնելու գործում Ռուսաստանի ջանքերի մասին։ Говоря о прошлом году, нельзя не упомянуть наши усилия, прежде всего усилия президента по Խոսելով անցած տարվա մասին, չենք կարող չնշել մեր ջանքերի, առաջին հերթին մեր նախագահի ջանքերի մասին հարավային Կովկասում պատերազմական գործողությունները դադարեցնելու, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման շուրջ պայմանավորվածությունների հասնելու հարցում։ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն ընդգծել է, որ երակողմ պայմանավորվածություններն այժմ հաջողությամբ իրականացվում են Ռուսաստանի արտաքին գործերի և պաշտպանության նախարարությունների ներգրավմամբ, ինչպես նաև տնտեսական բլոկի մասնակցությամբ, որն ապահովում է տարածաշրջանում բոլոր կոմունիկացիաների և տնտեսական կապերի ապաշրջափակման շուրջ բանակցությունները։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։ Վերջին օրերի տվյալով 460 հեկտար արոտավայր 200 հեկտարից ավելի խոտ հարք է այրվել Գեղարքունիքի Գեղամասար համայնքում։ Կասկած չկա, ադրբեջանցիները դիտավորյալ են այրում սահմանամերձ համայնքների արոտավայրերն ու խոտածածկ տարածքները։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը դեռ ամռան վերջին օրերին է ստացել առաջին ահազանգը։ Թշնամու զինուժը իր վրանների մոտից այրում է մեր տարածքները։ Բնակիչներից մեկն է ասել, որ տեսել է ինչպես են անիվը վառում և այդպես այրված վիճակում ցած նետում գլորում։ Քանի որ այլ տեսանկյունից չկար հավաստող, կես դա չհայտարարեցի։ Այնինչ անում են ադրբեջանցիները մեր սահմանին, մեկ բառով՝ էկոտերորիզմ է, հայտարարում է Արման Թաթոյանը։ Թշնամին չարամտորեն վնասելով բնությունը, քաջ գիտակցում է, որ խաղաղ բնակչության համար սոցիալական խնդիրներ է առաջացնում։ Պաշտպանը մի խնդիր էլ առանձնացրեց. հրշեջները շատ հաճախ չեն կարողանում հասնել այրվող հատվածներ կրակը մարելու համար։ Այնտեղ ամենագնացներով բան հազիվ բարձանում են, բայց դա ձերքով են ստացվում, տանում նույն տեղ երկա ջուրել հնարավոր չի լինում տանել, այլ մարդիկ ինչ-որ մի ձև փորձում են հրդեհները հանգցնել կամ այդ հրդեհաշիջման աշխատանքները կատարել։ Այսինքն նրանք մերոնք էլ են փորձել շատ, բայց բարձրադիր այնպիսի վայրեր են, ես կարծում լավ էլ այդ ադրբեջանցները գիտակցում են, առավելևս նրանք մեր տարածքի մեջ են, կար ես մի քանի քննարկումներ տեսա, ասում են դե գիտես ինչ կա, դա ադրբեջանական կողմում են նաև հրդեհներ կան։ Ինչ է նշանակում ադրբեջանական կողմում, այդ մեր տարածքն է։
Այս սահմանային իրադրության սրման ֆոնին հնարավոր է արդյոք խաղաղության պայմանագիր Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Պաշտպանը վստահեցնում է, ինքը թշնամանքին դեմ է, բայց մտահոգություններ ու մտավախություններ շատ կան։ Այս պայմաններում մենք ոնց կարող ենք հավատալ, որ նրանց խաղաղասիրական մղումները ազնիվ են։ Իհարկե ազնիվ չէ, կեղծ է։ Միշտ այդպես է եղել, նրանք միշտ աշխարհի համար կեղծ այդպիսի ուղերձներ են հղել, բայց իրականում լավ էլ ատելություն են տարածել։ Քանի դեռ հանցագործը չի պատժվել, նրան վստահել ու հավատալ պետք չէ, նկատում է Թաթոյանը, իսկ Ադրբեջանի նախագահը շարունակում է անպատիժ մնալ։ Աիդա Կարապետյան, Ալբերտ Եդիգարյան, Էպիկենտրոն։ Անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է սահմանազատման և սահմանագծման գործընթացին, սակայն հավելել է, որ այդպիսի աշխատանքներ այս պահին չեն ընթանում։ Լուսակերտում արտակարգ իրավիճակների նախարարության վարժանքին մասնակցող Արմեն Գրիգորյանն ընդգծել է, որ սահմանազատման և սահմանագծման համար անհրաժեշտ է նաև Ադրբեջանի արձագանքը։ Սպասում ենք Ադրբեջանի արձագանքին, հուսով ենք, որ Ադրբեջանը ևս դրական կարձագանքի և հնարավորություն կստեղծի սահմանազատման և սահմանագծման աշխատանքները հնարունս արագ սկսենք, որպեսզի ստեղծված ճգնաժամը սահմանին ևս հնարավորունս արագ լուծենք։ Արցախի պաշտպանության բանակը հերքել է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հերթական ապատեղեկատվությունը, թե իբր սեպտեմբերի 3-ին ժամը 1:02:15-ն ընկած ժամանակահատվածում հայկական կողմը գնդակոծել է Շուշիում տեղակայված դիրքերից մեկը և պատասխան գործողություններից հետո կորուստներ կրելով նահանջել։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ ՊԲ ստորաբաժանումները խստորեն հետևում են հրադադարի պահպանման ռեժիմին և պատասխան գործողությունների են դիմում միայն հակառակորդի սադրանքները կանխելու համար։ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը Ստեփանակերտում այցելել է Մարտակերտում հայտնաբերված և կալանավորված Ադրբեջանի զինված ուժերի զինծառայող Ջամիլ Բաբայևին։ Խաղաղապահների Telegram ալիքը հայտնում է, որ Մուրադովը ցանոթացել է ադրբեջանցու առողջական վիճակին։ Հաղորդվում է նաև, որ Բաբայևի խնդրանքով նրան հնարավորություն կընձեռնվի կապ հաստատել հարազատների և ընտանիքի անդամների հետ։ Ջամիլ Բաբայևը, որն այժմ պահվում է Արցախի քնչական կոմիտեում, բերման ների ընթարկվել օգոստոսի 25-ին։ Նրա նկատմամբ հարուցվել է քրեական գործ առերևույթ Արցախի պետական սահմանն ապօրինի հատելու, Մարտակերտի բնակարաններից մեկի անչափահաս բնակիչներին սպանության սպառնալիք տալու և լրտեսության հատկանիշներով նախատեսված հանցավոր դեպքերի կապակցությամբ։ Ռուսաստանի կառավարության միասնական տեղեկատվական համակարգի կայքում օգտագործվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եզրույթը։ Կայքի գնումների բաժնում հրապարակվել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության հայտը Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռազմական ավանների զորանոցային բնակարանային ֆոնդի կազմակերպման և համալիր սպասարկման ծառայությունների մատուցման համար։ Հայտը վերնագրված է հետևյալ ձևակերպմամբ. Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում տեղակայված ռազմական ավանների զորանոցային բնակարանային ֆոնդի կազմակերպման համալիր սպասարկման ծառայությունների մատուցման համար։ Արցախցի փրկարարները Հադրութի շրջանում հայտնաբերել ու տարհանել են ևս մեկ հայ զինծառայողի աճյուն։ Նրա ինքնությունը կհաստատվի Հայաստանում դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Զինադադարից հետո Արցախի գրավյալ տարածքներում հայտնաբերվել ու տարհանվել է ընդհանուր 1655 աճյուն, որոնց թվում նաև քաղաքացիական անձինք են։ Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի անդամները շնորհավորական ուղերձներ են հղել Արցախի անկախության 30-ամյակի առիթով։ Հայամետ կոնգրեսական Ադամ Շիֆը նշել է, որ շարունակելու է պայքարել հանուն Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման։ Today we come together to mark Artsakh's Independence Day. 30 տարի առաջ Արցախի խիզախ ժողովուրդը հրճակեց իր անկախությունը խորհրդային միությունից, թեև Արցախի ուղին երբեք հեշտ չի եղել։ Անցյալ տարի տեղի ունեցած պատերազմը փորձության ենթարկեց Արցախի ժողովրդին աներևակայելի ձևով։ Ձեր դիմակայությունն այդ փորձությանը ոգեշնչման աղբյուր է բոլորիս համար։ Այս կարևոր օրը եկեք կրկին նվիրվենք սպառնալիքների դեմ պայքարին, որոնց առաջ կանգնած է Արցախի ժողովուրդը, քանի որ անկախությունը հանուն ազատության պայքարի սկիզբն է միայն։ Ես միշտ կանգնած եմ լինելու Արցախի և հայ ժողովրդի կողքին, պայքարելով Արցախի ինքնորոշման և անվտանգության համար։ Սպասում եմ այն օրվան, երբ Արցախը վերջապես կվայելի միջազգային ճանաչում, որից այսքան երկար զրկված է եղել։ Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոունը ևս համերաշխություն է հայտնել Արցախի ժողովրդին, շնորհավորական ուղերձ հղելով Արցախի Հանրապետության անկախության 30-ամյակի առիթով։ Կոնգրեսականը հայտարարել է, որ երբեք չի տեսել առավել դիմացկուն ժողովուրդ, քան արցախցիներն են, որոնք առերեսվել են իրենց հարևանների ագրեսիայի հետ։
Ցանկանում եմ շնորհավորանքներս հայտնել Արցախի ժողովրդին, Արցախի անկախության 30-ամյակի կապակցությամբ։ Վերջին 30 տարվա ընթացքում մենք աշխատել ենք Արցախի իշխանության հետ եւ միանգամայն տպավորված ենք երկրում ժողովրդավարության հաստատման գործում, երկրի կառավարության գործելավոճով, տնտեսության զարգացմամբ եւ օրենքի գերակայությամբ։ Ես մշտապես նշել եմ, որ որպես պետություն ժողովրդավարության համար դուք իրոք ահռելի աշխատանք եք կատարել։ Այս ամենը, սակայն, ինչին դուք լավ քաջատեղյակ եք, իրականացվել է Ալիևի ռեժիմի եւ թուրք դաշնակիցների մշտական ճնշումների ներքո։ Ցանկանում որ դուք իմանաք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը միշտ աջակցելու է ձեզ։ Մենք մշտապես աշխատում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջոյ Բայդենի ու նրա վարչակազմի հետ Արցախին օգնություն տրամադրելու, ինչպես նաև Թուրքիային ու Ադրբեջանին իրենց ագրեսիայի համար պատժելու ուղղությամբ։ Ցանկանում եմ նաև ականատես լինել Արցախի Հանրապետության միջազգային ճանաչմանն ու խաղաղության հաստատմանը։ Արցախի Հանրապետության 30-ամյակի առիթով հնչող շնորհավորանքներին է միացել նաև ամերիկացի կոնգրեսական Դեյվիդ Վալադաոն։ Օրենսդիր մարմնի ներկայացուցիչը հիշատակել է, որ 1991-ի սեպտեմբերի 2-ին Արցախի ժողովուրդը միաձայն քվեարկել է ադրբեջանական ագրեսիայի դեմ եւ հանուն սեփական ճակատագիրը որոշելու իրավունքի։ Ես կանգնած եմ Ադրբեջանի ագրեսիան դատապարտող Հայաստանի ու Արցախի ժողովրդի կողքին և կշարունակեմ ջանքերը կոնգրեսում, հայ ռազմագերիներին ազատ արձակելու, Ադրբեջանին ռազմական օգնությունից զրկելու և Հայաստանին ու Արցախին աջակցություն ցուցաբերելու ուղղությամբ։ 30 տարի առաջ Արցախի ժողովուրդը միաձայն քվեարկեց հանուն Արցախի անկախության։ Դժբախտաբար այս խաղաղասիրական ընտրությունն առերես 6 տարիներ շարունակվող բռնությունների, այդ թվում 2020-ի պատերազմի հետ։ Արցախի Հանրապետության անկախության տարեդարձի կապակցությամբ շնորհավորանքները հղել նաև կոնգրեսական Ջուդի Չուն, ամերիկացի օրենսդրի հավաստմամբ արցախցին ուժեղ է, հետևաբար ինքը հպարտ է հայի կողքին լինելու համար, որտեղ էլ որ նա լինի։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։ Հայաստան խմբակցության պատգամավոր Իզմիրյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Արմեն Չարչյանը Նորք Մարաշ հիվանդանոցից տեղափոխվել է Վարդաշեն քրեակատարողական հիմնարկ։ Պրոֆեսորին հիվանդանոց էին տարել օգոստոսի 24-ին սրտամկանի սուր ինֆարկտ ախտորոշմամբ։ Քրեակատարողական հիմնարկի մոտ էին Արմեն Չարչյանի պաշտպանը և քաղաքական թիմի գործընկերները։ Նրանք պնդել են, որ Չարչյանի առողջական վիճակն անհամատեղելի է կալանավորման հետ։ Էրիկ Ալեքսանյանն ասել է, որ իր պաշտպանյալի առողջական վիճակի մասին եզրակացություն ստանալու համար դիմել են քրեակատարողական հիմնարկի վարչակազմին և խնդրել են, որ նրանք էլ իրենց հերթին դիմեն բժշկական հանձնաժողովին։ Գործընկերներիս հետ միասին հանդիպեցինք պարոն Չարչյանին, որպես փաստ պետք է ֆիքսեմ, որ բավականին անհանգստացնող, շատ ծանր վիճակում է Արմեն Չարչյանի առողջական։ Առնվազն նաև հասկացանք, թե ինչ մեծ աստիճանի ինսուլին է ստանում, այսինքն դա մի քիչ մասնագիտական հարց է, ուղղակի կարող եմ ասել, որ եթե նորման, որը նորմալն է, հա, ցանկացած անձի դեպքում 50-60 ցուցանիշն է, այս դեպքում խոսքը գնում է 90-ից բարձրի մասին։ Սա շատ անհանգստացնող թիվ է։ Կարելի ասել, ինքը պարոն Չարչյանը իր բնավորությանը հավատարին մնալով այս պահին չի պնդում, որ տեղափոխվի մասնավոր բժշկական հիմնարկ, բայց մյուս կողմից նաև դա պետության պոզիտիվ պարտականությունն է դա ապահովելը։ Ես առնվազն պարզիցել պարզ հանգամանք կարող եմ նշել, որ այս իրավիճակի միակ լուծումը դա կալանքի անհապաղ վերացումն է։ Մենք ներկայացրել ենք գրավի միջնորդություն դատարանին, խնդրել ենք հրատապ դատականից հրավիրել և քննարկել խափանման միջոցի փոփոխման հարցը, հենց այն հիմքով, որ փաստացի է հայտնաբերված հիվանդությունը անհամատեղելի է կալանավորման հետ։ Ինչու եմ ասում անհամատեղելի է, որտեվ կառավարության 2006 թվականի 825N որոշման համաձայն այդ հիվանդության տեսակը մտնում է կոնկրետային հիվանդությունների ցանկում, որոնք որ անհամատեղելի են կալանավորման հետ։ Խոսքը մասնավորապես գնում է շաքարային դիաբետ, ծանր ձևը հենց, և 60 միավորից անվել ինսուլին ստանալու պարագայում։ Տվյալ դեպքում պարոն Չարչյանը օրեկան ստանում է 92 միավոր ինսուլին, ինչը եւս մեկ անգամ ընդգծում է անհամատեղելի կալանավորման հետ։ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշյանյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանքը գրավով փոխարինելու վերաբերյալ պաշտպանների միջնորդության քննարկումը տեղի կունենա սեպտեմբերի 10-ին Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում։ Արուշյանյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը Facebook-ում գրել է, որ դատավարության ներկափուլում կան բոլոր նախադրյալները քաղաքապետին գրավով ազատ արձակելու համար։
կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի հրամանով դադարեցվել է 122 հիմնական դպրոցի տնորեն Մարինե Մալախյանի ուսհաստատության ղեկավարման իրավունքի հավաստագրի գործողությունը։ Վահրամ Դումանյանի հրամանի հիմքը նախարարության հանրակրթության վարչության պետի զեկուցագիրն է և փաստերի ստուգման հարթակում նախորդային հրապարակված աղմկահարույց ձայնագրությունը, կաշառք ու աշխատավարձի ատկատ Երևանի 122 դպրոցում վերտառությամբ։ Նոր խոստումներ, ծրագրերի պայքար, քննարկումներ, ով ում թեկնածուն է։ Փաստաբանների պալատը սեպտեմբերի 12-ին հրաժեշտ կտա 8 տարի պալատը ղեկավարած Արա Զորհաբյանին և նոր նախագահ կընտրի։ Թեկնածունները 3-ն են։ Գևոր Գյոզելյանը ընտրվելու դեպքում մտադիր է պալատում արմատական փոփոխություններ անել, դրա համար 7 կետից կազմված ծրագիր է ներկայացրել։ Զսպումների և հակակշիռների մեխանիզմը պետք է պարտադիր ներդրվի փաստաբանների պալատում, երկրորդ կարգապահական հանձնաժողովը պետք է ստեղծվի, որը պետք է քննի փաստաբանների նկատմամբ կարգապահական գործերը, մասնագիտացված դատարան ծրագրում են, որպեսզի լինի։ Լուրեր կան, թե Գյոզելյանը իշխանության սրտի թեկնածուն է։ Երևանի ընդհանուր իրավաստության դատարանում ներկայացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի շահերը։ Ոչ փաստարկված կեղծ օրակարգ է, որի շուրջ համախմբվել են նախկին թշնամիները, ժպիտով են վերաբերվում, համարում են պլենդուզի ցածր մակարդակի հակադարձում ինձ։ Մյուս թեկնածում փաստաբանական դպրոցի տնորեն պալատի խորհրդի նախկին անդամ Սիմոն Բաբայանն է, որին գործող նախագահ Արա Զորհաբյանի հետ են կապում։ Բաբայանն ասում է, Զորհաբյանն իր ընկերն է, բայց ընտրությունը փաստաբաններն են կատարելու։ Փաստաբանները այն անձինք չեն, ովքեր կկատարեն իրենց ընտրությունը, ինչ որ հանգամանքներից դրդված։ Առնվազն հանրային ընկալմամբ ներկայիս փաստաբանների պալատը քաղաքականացված կառույց է, ասում է Գևոր Գյոզելյանը և սլակները Արա Զորհաբյանի կողմն ուղում։ Սիմոն Բաբայանը միջդեռ հիշեցնում է, փաստաբաններն անկախ մարդիկ են և ինքնուրույն են որոշում զբաղվել քաղաքականությամբ թե ոչ։ Փաստաբանների պալատը ինստիտուցիոնալ առումով իր կարգավիճակով որևէ քաղաքական գործընթացում չի մասնակցել, թեև մենք ունենք բազմաթիվ փաստաբաններ, որոնք տարբեր քաղաքական գործընթացների մեջ են ներառված, եւ ոչ միայն պարոն Զորհաբյանն է ուրեմն այդ գործնեությամբ քաղաքական զբաղվել, պետք է հասնենք նաեւ նրան, որ ունենց դորեն առնվազն արգելվի փաստաբանների պալատի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձի համար քաղաքական գործնությամբ զբաղվելը, սա պետք է օրենքով միանշանակ արգելվի։ Նախագահ ընտրվելու դեպքում Սիմոն Բաբայանը խոստանում է պահպանել պալատի տարիների ձեռքբերումները, զուգահեռ լուծելով նաեւ գոյություն ունեցող մարտահրավերները։ Ունենք խնդիր հանրային պաշտպանի գրասենյակի ծանրաբեռնվածության թոթապման ուղղությամբ, ունենք խնդիր փաստաբանների վերապատրաստումը էլ ավելի արդյունավետ դարձնելու։ Փաստաբանական համայնքում գեներացվող տեղեկատվության մասին հրապարակային զեկույցներով հանդես գալու խնդիր, ունենք փաստաբանների կարգավիճակի փոխադարձ ճանաչման խնդիր։ Երրորդ թեկնածուն Թամարա Պողոսյանն է։ Նա խոստացավ մեր հարցերին ավելի ուշ պատասխանել։ Փաստաբանների պալատը նախագահ է ընտրելու փակ գաղտնի քվեարկությամբ 4 տարի ժամկետով։ Այս անգամ քվեարկությանը մասնակցելու է 2300-ից ավելի փաստաբան։ Նախագահ է ընտրվելու ձայների կեսից ավելին ստացած թեկնածուն։ Հերմին Եղարիբյան, Մհեր Կիրակոսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Հուսով եմ, որ իմ կրթությունը և փորձը օգտակար կլինի հայրենիքին։ 50 բարձրակարգ մասնագետների հետ Իգոր ծրագրով Ալինան Սփյուռքից Հայաստան է եկել նպաստելու հայրենիքի զարգացմանը, որպես ֆինանսիստ է աշխատել Դանիայում, Ֆրանսիայում, Բելգիայում, հիմա հերթը Հայաստանինն է։ Ալինա Օվանեսոն և նույն ծրագրին մասնակցող Արևիկ Մարկարյանը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում են աշխատելու։ Կլինեն պրոյեկտներ Եվրոպայի հետ կամ միջազգային պրոյեկտներ, որտեղ ես հուսով եմ, որ կարողանամ օգտակար լինեմ։ Շնորհակալություն, որ ինչպես նշվեց, թողել եք ձեր աշխատանքը, միգուցե ավելի լավ աշխատանք է և եկել եք Հայաստան ձեր լուման ներդնելու։ Սփյուռքահայ առաջատար մասնագետներին մեկ նպատակի շուրջը հավաքել Լիաննա Սիմոնյանը, մեկ տարով մեր հայրենակիցները կմիանան կառավարության տարբեր օղակների աշխատանքներին։ Ծրագրի նպատակներից է ոչ միայն խթանել մասնագիտական հայրենադարձությունը, այլ նաև օգտագործել Սփյուռքի պոտենցիալը, կրթական ինտելեկտուալ պոտենցիալը Հայաստանի Հանրապետության կառավարման համակարգի զարգացման համար։ Իգորցի մասնակիցներից երկուսը Վահեն ու Արգիշտին աշխատանքի կանցնեն կենտրոնական բանկում։ Վահեն տնտեսագետ է, նույն մասնակիտությամբ է աշխատել։ Չի բացառում, որ ծրագրի ավարտից հետո կմնա Հայաստանում։ Ես մինչև հիմա
ասենք չեմ երբեք մտածել աշխատել կառավարության համար, ես չգիտեի որ այսպիսի հնարավորություն կա։ Արգիշտին Մոսկվա էր մեկնել ուսումը շարունակելու Ռուսաստանի Դաշնության նախագահին առընթեր ժողովրդական տնտեսության ու պետական ծառայության ակադեմիայում է աշխատել։ Աշխատանքային գործունեությունս շարունակելու եմ, իրականացնելու եմ մոտակա 1 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկում, բանկի մակրոտնտեսական դեպարտամենտում, մասնավորապես Դիլիջանի ուսումնահետազոտական կենտրոնում։ Շատերն են ցանկություն հայտնել մասնակցելու ծրագրին, նրանցից ոմանք չկարողանալով ժամանել Հայաստան, հեռավար աշխատելու պատրաստակամություն են հայտնել։ Նախորդ տարի Հայաստանի գերատեսչություններում աշխատանքի անցած 50 մասնագետներից 22-ը որոշել են մշտապես հաստատվել հայրենիքում։ Լիաննա Թորոսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Վերադառնում ենք մշակութային կյանքին, մեկնարկում է Հայաստանի ամենասպասված կինոտոնը։ Ոսկե Ծիրանի ոսկե թիմն անտեսելով դժվարությունները նախապատրաստական բուրն աշխատանքների մեջ է։ Միջազգային կինոփառատոնի պաստառի հեղինակը ֆրանսահայ հայտնի գրաֆիկ դիզայներ է, որը նաև ստեղծել է Կանի կինոփառատոնի ծրագրերից մեկի պաստառը։ Տեսնում եք ամենապարզ այլաբանությամբ ասած լույսը թունելի վերջում, բայց մենք գտնվում ենք դեռևս այդ թունելի մեջտեղում։ Ոսկե Ծիրանում նաև հետպատերազմական սթրեսի հաղթահարմանը նվիրված ֆիլմեր կտեսնենք։ Փոխնախարարի խոսքով փառատոնի անցկացմամբ հաստատում ենք կյանքի շարունակականությունը։ Ավելին, սա միայն ներքին բարոյահոգեբանական վիճակի հաղթահարման ակցիա չէ եւ միջոց չէ։ Մենք գիտենք, թե համավարակի պայմաններում որքան դժվար է հրավերել մարդկանց, ճանաչված մարդկանց, միջազգային ճանաչում ունեցող մարդկանց և ապահովել այդ կենթանի շփումը։ Ֆիլմերը Մոսկվա կինոթատրոնից բացի ցուցադրվելու են Երևանի կինոյի տանը, այլ ալտերնատիվ հարթակներում։ 18-րդ մեր փառատոնի պատվավոր հյուրը լինելու է շատ հայտնի համաշխարհային կինեմատոգրաֆիստ, որը անունը Փոլ Շրեյդեր, դա նախ եւ առաջ 20-րդ դարի կինոյի խոշորագույն սցենարիստներից մեկն է, ով հեղինակել է այնպիսի ֆիլմեր, ինչպես Մարտին Սկորսեզեի Տաքսիստը։ Ոսկե Ծիրանը կանցկացվի հոկտեմբերի 3-ից 10-ը։ Կինոփառատոնի ստեղծագործական թիմը, ինչպես միշտ, շատ փակագծեր չի բացում։ Ասում են, հոկտեմբերին Երևանում կինոաշխարհի հայտնի դեմքեր ու դիտարժան ֆիլմեր կտեսնենք։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Այսօր տեղական ժամանակով 14:29-ին Վրաստան-Հայաստան սահմանային գոտի Բավրագյուղից 13 կիլոմետր դեպի հյուսիս-արևելք գրանցվել է երկրաշարժ օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.3 մագնիտուդով։ Ըստ արտակարգ իրավիճակների նախարարության էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4-ից 5 բալ։ Երկրաշարժը զգացվել է Հայաստանի տարածքում Շիրակի մարզի Սարագյուղ, Զույգախփյուր, Ամասիա, Աշոտք, Թավշուտ, Բավրա և Լոռու մարզի Շիրակամոտ գյուղերում 3 բալ ուժգնությամբ։ Հայաստանում 3 կատարվել է կորոնավիրուսի 6138 թեստավորում, որից հաստատվել է հիվանդության 595 նոր դեպք։ Առողջացել է 488 մարդ, մահացել 16-ը։ Մինչև հիմա հաստատվել է 243981 դեպք, որից 228214-ը առողջացած, 4892-ը մահվան ելքով։ Բուժում է ստանում 9713 պացիենտ։ Լիտվան Հայաստանին է նվիրել 27500 դեղաչափ AstraZeneca պատվաստանյութ։ Այս մասին հայտնում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնի լաբորատորիայում նախարարի առաջին տեղակալ Լենա Անանուշյանն անդրադարձել է աշխարհում կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերի սակավության խնդրին և շնորհակալություն հայտնել Լիտվայի կառավարությանը Հայաստանին օժանդակելու համար։ Հայաստանում Լիտվայի դեսպանը նշել է, որ գործակցությունը լինելու է շարունակական, և Հայաստանը որպես աջակցություն կստանա նաև այլ պատվաստանյութեր։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավարի պաշտոնակատար Ян Պլեշինգերը հույս է հայտնել, որ ի վերջո հայ հասարակության շրջանում կավելանա վստահությունը, ինչը կօգնի պատվաստումների միջոցով դանդաղեցնել համավարակի տարածումը։ Հաճախ եք գնումներ կատարում։ Նոր համակարգ, որը հենց ձեզ համար է, այն նախաձեռնելու կյանքի է կոչել հեռահաղորդակցության առաջատար օպերատոր Viva MTS-ը, ֆինանսական դուստր ձեռնարկության, Mobidram-ի, Future Payment Systems ընկերության և Ակբա բանկի հետ համատեղ։ Ընդամենը պետք է ներբեռնել Mobidram հավելվածը, սեղմել QR վճարումներ կոճակը և QR կոդը սկանավորելուց հետո կատարել վճարումը էլեկտրոնային դրամապանակից։ Մենք ապրում ենք այնպիսի ժամանակներում, որ ոչ մեկը չէր պատկերացնի, որ այլևս խանութ մտնելուց, ինչ որ ուզում է ձեռք բերի, կարիքը չկա այլևս կանխիկ վճարել, այլ ինքը կարողանա հեշտությամբ օգտագործել իր վճային հեռախոսի ամրակցված էլեկտրոնային դրամավանակը։ Մենք դա ենք փորձում ներկայացրել մեր
ֆինանսական դուստեր ընկերության միջոցով։ QR կոդի միջոցով վճարումներ կատարելու առավելությունն առաջին հերթին անկանխիկ վճարումն է, չափազանց կարևոր հանգամանք համաճարակի պայմաններում։ Հավելվածը կիրառելու համար հաճախորդը պետք է ընտրի Mobidram-ի հաշիվը կամ բջջային հավելվածին կցված ցանկացած բանկի իր քարտը։ Հաջորդ առավելությունն այն է, որ պարբերաբար իրականացվելու են քեշբեք ակցիաներ։ Գնորդի Mobidram հաշվին կփոխանցվի վճարած գումարի որոշակի տոկոսը հաշված վայրկյանների ընթացքում։ Հայտարարում ենք QR կոդով վճարումների նոր համակարգի մասին։ Սա տարբերվում է այո ներկայումս գոյություն ունեցող համակարգերից։ Կոչվում է համակարգը Just QR։ Վստահենք ուրախությամբ կընդունվի սա։ Just QR համակարգի կարևոր առանձնահատկություններից մեկն այն է, որ համապատասխանում է անվտանգության ամենաբարձր չափանիշներին ու այս առումով չի զիջում քարտային գործարքներին։ Անի Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։